Անկյուն գումարած 3 հեռուստաընկերությունը սկսում է լուրերի սեպտեմբերի 28-ի թողարկումը, տաղավարում Լուսինե Փարսադենյանն է բարի երեկո։ Թողարկումն սկսում են Կարտակարգ լուրով։ Արցախի հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը հրամանագիր է ստորագրել 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո ստեղծված իրավիճակից բխող գործողությունների մասին։ Համաձայն հրամանագրի ստեղծված ռազմական պակցությամբ ելնելով Արցախի ժողովրդի ֆիզիկական անվտանգության և կենսական շահերի ապահովման առաջնահերթությունից, հաշվի առնելով ռուսական խաղապահ ուժերի հրամանատարության միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը։ Հրամանագրում նշվում է, որ Ադրբեջանի հանրապետության ներկայացուցիչների հետ պայմանավորվել են, որ Լեռնային Ղարաբաղի բնակիչների, այդ թվում զենքերը վայրդրած զինվորականների ազատ, կամավոր և անխոչտ օտացումն ապահովվում է Լաչինի միջանցքի երկայնքով մեքենաների վրա իրենց գույքով։ Առաջնորդվելով Լեռնային Ղարաբաղի սահմանադրության 93-րդ հոդվածով որոշվել է, մինչև 2024 թվականի հունվարի 1-ը լուծարել իրենց գերատեսչական ենթակայության բոլոր պետական հիմնարկները և կազմակերպությունները, և Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը, այդ թվում հանրապետությունից դուրս գտնվող բնակչությունը, սույն հրամանագրի ուժի մեջ մտնելուց հետո ծանոթանում է Ադրբեջանի հանրապետության կողմից ներկայացված վերաինտեգրման պայմաններին, Լեռնային Ղարաբաղում մնալու հնարավորության մասին, անկախ և անհատական որոշում կայացնելու նպատակով։ Սույն հրամանագիրն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից անմիջապես հետո։ Արցախի ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ 3 գիշերը փրկարարները Ասկերանի շրջանի Խաչենգյուղի վարչական տարածքից հայտնաբերել ու Ստեփանակերտ են տեղափոխել անհետ կորած համարվող Մարտակերտի շրջանի հարությունագոմեր գյուղի 6 բնակչի, վերջիններիս հետ մեկ շաբաթ կապ հաստատել չէր հաջողում, այժմ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Նշեմ, որ այսօր ժամը 10-ի դրությամբ Արցախից բռնի տեղահանված 66500 անձ է ժամանել Հայաստան։ Այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնում այս պահին բուժում են ստանում Ստեփանակերտի բենզինի պահեստում տեղի ունեցած հզոր պայթյունից տուժած 86 մարդ, նրանց բոլորի անձը հաստատված է, ցավոք նրանցից մի քանիսը գտնվում են ծայրահեղ ծանր իրավիճակում։ Այս պահի դրությամբ այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնում բուժում են ստանում 86 այրվածք ստացած անձնավորություն, բոլորը իդենտիֆիկացված են, անուն ազգանունները գիտենք, ցավոք սրտի մեծ մասը գտնվում է ծանր վիճակում, ունենք նաև ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդներ, որոնք ռեանիմացիայում են, ռեանիմացիան ծանրաբեռնված է մաքսիմալ, ինչքան հնարավոր է։ Մասնագիտական ռեսուրսը բավարարում է, բարեբախտաբար ունենք վոլոնտիերներ, որոնք մեզ օգնում են միջին բուժ պերսոնալի աշխատանքն անելու, բուժքրական աշխատանք անելու, սանիտարական աշխատանք անելու, որը չափազանց կարևոր է։ Այրվածքաբանական թիմը փորձառու է, ցավոք սրտի, տարիների տարիների ընթացքում մեծ փորձ է ձեռք բերել և կարողանում է աշխատել։ Մեր գործընկերները արտերկրից նույնպես աշխատում են մեր հետ միասին, հավասար, իրենց գիտելիքները փորձներ դնելով, Իսպանիայից բժիշկներ, Անգլիայից աշխարհահռչակ անձնավորություն օգնում է մեզ և բավականին մեծ օգնություն ունի խոսքով։ Այսօր էլ հաղորդվեց, որ Շուշի Լաչին ավտոճանապարհին շրջվել է ռուսական խաղապահ զորախմբին պատկանող 8 տոննայանոց բենզատարը, հաղորդում է Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Ըստ գերատեսչության հրդեհբրնկվել այրվել են հայ բնակիչներին պատկանող Համեր և Մերսեդես մակնիշի ավտոմեքենաները։ Հրշեջ փրկարարները մարել են կրակը, կանխելով դրա տարածումը։ Տուժածների մասին չի հաղորդվում։ Հայելի Տելեգրամյան ալիքն այսօր կեսօրին մոտ տեսանյութ է հրապարակել, որտեղ երևում է, թե ինչպես են ադրբեջանական ոստիկանական մեքենաները մուտք գործում Ստեփանակերտ։ Կոլշիկ, հանսը ալիքները ծանում, ալիքը սպրավազենի ռուսկեղ նարոտնեց, դերատորչը սկերսիր, մաշումայց, պոլիս, պոստպատրու, խիտմետ, մաշումետ, Ой, сучкану. Пост патруль хизмети. Եվս մեկ արտակարգ լուր, որ հրապարակվել է այսօր Արավոտյան մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը հայտնում էր, որ քիչ առաջ ձերբակալվել է նաև Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանը, նա գրում է, Ռուբեն Վարդանյանին Ադրբեջանի սահմանապահ ծառայության կողմից ազատությունից զրկելը բացահայտ անօրինական է և բացարձակ կամայական, մարդուն ապօրինի ազատությունից զրկելն ու արևանգելը հանցանք է։ Այս հանցավոր արարքը նախորդ մի քանի դեպքերի հետ Ադրբեջանը կարող է դարձնել վտանգավոր նախադեպ։
Այս որոշումը բացառապես պայմանավորված է ադրբեջանական իշխանության հայատյաց քաղաքականության վրեժի շարժառիթներով։ Առավել ևս քիչ առաջ ադրբեջանական աղբյուրները հրապարակային տեղեկություն տարածեցին ադրբեջանական իշխանության կողմից Հակարի կամրջի մոտից Վիտալի Բալասանյանի ձերբակալության մասին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտավոր է ամեն քայլ գործադրել անօրինական ձերբակալումից ու հետագա կալանքից առևանգված մարդկանց ազատ արձակելու համար։ Ազատ արձակելու նպատակի համար մարդու իրավունքների Եվրոպական դատարան դիմելն անհրաժեշտ, բայց որևէ կերպ բավարար չէ։ Դրա համար պահանջվում է քաղաքական ու իրավական քայլերի ամբողջություն։ Սակայն այդ հրապարակմանն անմիջապես հետևեց Բալասանյանի հեռախոսազրույցը ԹՏԵՄ-ի հետ։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանը ԹՏԵՄ-ի հետ զրույցում հետքել է շրջանառվող տեղեկություններն իբրև ադրբեջանական կողմը երեկ իրեն ձերբակալել է Հակարի կամուրջն անցնելիս։ «Ես Արցախում եմ, ուրեմն հասցեց գրեք, քաղաք Ասկերան, Դանիելյան փողոց 29-ն է. Ես այստեղ եմ, Արցախից չեմ էլ փորձել դուրս գալ»,» փոխանցել է նա, դարձյալ պնդելով, որ չի պատրաստվում Արցախից դուրս գալ։ Այսօր առավոտյան հրապարակվել է Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանի Facebook-յան գրառումը, որտեղ ասվում է. «Սիրելի հայրենակիցներ, ընկերներ, կուսակցականներ, բոլորդ գիտեք, որ ես ընդգրկված եմ Ադրբեջանի սև ցուցակում և ադրբեջանական կողմը պահանջել է իմ ժամանումը Բաքու համապատասխան հետաքննության համար. Որոշեցի այսօր Ստեփանակերտից մեկնել Շուշի. Այս որոշումը բնականաբար մեծ ցավ, անհանգստություն ու սթրես կպատճառի առաջին հերթին իմ մերձավորներին, բայց վստահ եմ, որ նրանք կհասկանան. Իմ չներկայանալը կամ ավելի վատ փախուստը լուրջ վնաս կհասցնի մեր բազմաչարչար ժողովրդին, շատ ու շատ մարդկանց, և ես որպես ազնիվ մարդ, աշխատավոր, հայրենասեր և քրիստոնյա չեմ կարող դա թույլ տալ. Աստված օրհնի մեր ժողովրդին, թող ամենազորը կրճատի նրա տարապանքը և ամոքի նրա վետքերը։ Արցախում մեր աչքի առաջ էթնիկ զտումներ են ծավալվում, հայերը լքում են իրենց տունը, որն ավելի քան 2000 տարեկան է։ Այս մասին իր X-ի միկրոբլոգում գրել է ամերիկացի կոնգրեսական Բրետ Շերմանը։ Ադրբեջանի կողմից Արցախի ղեկավարների ձերբակալությունն ազդակ է Հայաստանի բնակիչներին, հաջորդը դուք եք։ Ռուբեն Վարդանյանը և բոլոր անարդարացիորեն ձերբակալվածները պետք է ազատ արձակվեն։ Բայդենի վարչակազմը պետք է հրապարակայինորեն ասի Ադրբեջանին՝ «Վերջ տվեք հիմա, այլապես պատժամիջոցների կենթարկվեք»։ Անցյալ շաբաթ պատգամավոր Քրիս Սմիթը և ես բանաձև ներկայացրեցինք Արցախում ռազմական հանցագործությունների համար Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ սահմանելու վերաբերյալ։ Սա 21-րդ դարն է, Միացյալ Նահանգներ չի կարող աչք փակել էթնիկ զտումների վրա», նշել է նա։ Ադրբեջանական հաբեր լրատվամիջոցը հրապարակել է Հակարի կամրջի անցումում Ռուբեն Վարդանյանի ձերբակալության կադրերը։ Երեք տարի առաջ սեպտեմբերի 27-ին սկսվեց Արցախյան 44-օրյա պատերազմը, որին զոհ գնացին ավելի քան 5000 հայորդիներ Արցախից ու Հայաստանից, չնայած մի քանի անգամ թվականակով ու ռազմական տեխնիկայով թշնամու գերազանցությանը հայկական զորքերը կարողացան 44 օր դիմադրել Ոսոխին։ Երեկոյան Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Տեր Միքայել Քահանաշահոյանի կողմից կատարվել է հոգեհանգստյան կարգ։ Արցախյան պատերազմի ընթացքում նա ատակված հայորդիների հոգիների խաղաղության համար։ Երեք տարի անցել այն մեծ արհավիրքից, չեմ ուզում ասել ազգային, սա համաշխարհային ողբերգություն էր, երբ որ այս լուսավոր դարում կոտորվում է մի ամբողջ ժողովուրդ։ Դժբախտաբար կոտորածը շարունակվում է մինչ այս պահը։ Այսօր մեր թշնամին տարբեր լծակներ օգտագործում իր դարավոր հրեշավոր ծրագիրը իրականացնելու համար։ Թշնամին ուժերը պետք չէ թերագնահատել, թշնամին դիվանագետը խորամանկ է և իր գրպանում է պահում ամբողջ աշխարհը։ Մենք հակառակ դրան խեղճ ենք, եկեք չամաչենք այդ բառից, անզոր ենք, բամբասով ու վիրտուալ իրականության մեջ ասող, գրող, պայքարող, մեկը մյուսին հայհոյող ազգ։ Տեսեք, որքան է հակադրվել այս ամենի հետ։ Հոկտեմբերի 1-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հրճակել է Արցախի համար համազգային աղոթքի օր, որի առիթով թեմի բոլոր գործող եկեղեցիներում հավարտ Սուրբ Պատարագի կկատարվի աղոթքի հատուկ կարգ։
Գուգարեց թեմը տեղեկացնում է նաև, որ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցի կբերվի Սուրբ Թովմաս Առաքյալի մասունքը, իսկ Սուրբ Աստվածածին եկեղեցի Վարվարա Կույսի մասունքը։ Հրավիրում ենք բոլորիդ հաղորդակցվելու սրբերի կենարար մասունքների զորությանը և զորակցություն Արցախայության և ի պահպանություն հայոց աշխարհին։ Ալավերդին ընդունել է Արցախից տեղահանված ընտանիքների առաջին խմբին։ Երեկոյան Ալավերդու Old City հյուրանոցում հանգրվանել է 6 ընտանիք։ Մենք զրուցել ենք նաև Հաղպատի Գայանե հյուրանոցի սեփականատիրոջ հետ։ Այնտեղ այս պահին դեռևս զբոսաշրջիկներ կան, բայց նրանց հեռանալուց հետո այս հյուրանոցում նույնպես արցախցիների են ընդունելու։ Առաջիկա մեր թողարկումներում տեսանյութեր կներկայացնենք Ալավերդու տարածաշրջան գաղթած արցախցիների մասին։ Շառնակում ենք թողարկումը, ընթացքի մեջ է M6 Աթան հանրապետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգումը, 17 կիլոմետրում հողային աշխատանքների ավարտական փուլում են։ Որոշ հատվածներում ճանապարհի փլվածքի պատճառով նախատեսված են նոր հենապատերի կառուցում։ Այս պահին աշխատանքները հիմնականում կատարվում են Լորուտ և Շամուտ բնակավայրերի մոտ։ Բացի M6-ից Աթան տանող ճանապարհից հիմնանորոգվելու են նաև դեպի հարակից 4 գյուղեր՝ Քարինչ, Մարծ, Լորուտ, Ահնիձոր տանող ճանապարհները։ Մարծն ու Քարինչն արդեն ասֆալտաբաց ճանապարհներ ունեն, իսկ H7 ճանապարհի հողային աշխատանքները մոտ 80%-ով ավարտված են, օրերանց կտեղադրվի ասֆալտի առաջին շերտը։ Հիմնանորոգման ծրագրով նախատեսված է ասֆալտ-բետոնե երկշերտ ծածկ, հիշեցնենք, որ հիմնանորոգման գումարը հատկացվել է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Հիմքի շերտերը արդեն սկսում ենք տեղադրել, ու ավազակոպճային շերտը բավականին հատված արդեն մոտավորապես 7-8 կիլոմետրի չափ, դրանց հատվածները երևի նկատեցիք արդեն ունենք, ու շուտով երևի վաղը մի այսօրը կսկսենք արդեն C5 նյութի տեղադրումը, որից հետո արդեն ասֆալտի առաջին շերտը։ Մի կիլոմետր պատրաստի C5-ի հատված ունենալուց հետո սկսել ենք ասֆալտի առաջին շերտը տեղադրել։ Այլ թեմաների մասին Բերքաբերցի Փաշիկ Արզումանյանն ամենօր բացում ու փակում է գյուղի կենտրոնում տեղակայված պատմաազգագրական թանգարանը, որն իր հայրն է հիմնադրել։ Թանգարանը, որ մասնավոր հավաքածուներից է ձևավորվել, արժեքավոր ցուցանմուշներ ունի ու հիմնականում օտարազգի այցելուներ։ Թանգարանի արժեքավոր գտածոներին ծանոթացել են նաև իմ գործընկերները։ Բերքաբերի պատմազգագրական թանգարանը 60-ականներին մասնավոր հավաքածուներից հավաքել հիմնադրել է Հովանես Շիրազի մտերիմ ընկեր բանաստեղծ Նորայր Արզումանյանը։ Թանգարանի որոշ ցուցանմուշներ թվագրվում են ուշ բրոնզե դարին ու դրանց մասին կերազեն անգամ մայրաքաղաքային թանգարաններն, ասում է հիմնադրի որդին Փաշիկ Արզումանյանը։ Փոքր տարածքում 7000-ից ավելի ցուցանմուշ տեղավորել այնպես, որ էսթետիկական կողմը պահպանվի, իհարկե բարդ է, բայց այցելուներ միևնույնն է լինում են։ Լինի ինչ-որ մի ապակուտակ, մի սեղանին դրած, փայլը ցրած, տակին գրած, ժողովուրդը գան զարմանան, հիմի սենց որ նայում ես, որոդ այդքան չի նայվա։ Նորայր Արզումանյանի որդին Փաշիկ Արզումանյանն աշխատում է հասարակական հիմունքներով, օրվա մեջ մի քանի ժամ բացում է թանգարանն անկախ այցելուներ լինել չլինելու հանգամանքից։ Լատինական Ամերիկայից են շատ եկել, Երևանից են գալի, Ամերիկա, Գերմանիա շատ են գալի, ու հիանը մենի հարկե, գիտեք ոնց ա, պետք ա հասկաց սողը տենա, մեկի համար կարող ա, այունակ սա, ես թանաքաման գրիչա, դուք չեք տեսել երևի, որև հետև այ մենք սրանով ենք սկզբից գր, սա թանաքը լցված, մենք սրանով գրելիս ենք եղել, հետո փոխվեց ասենք թե շարիկները, դե պատկերացրու, սա արդեն գիտեք ոնց ա, շատ երիտասարդները սա չեն տեսել, չգիտեն, պետք է պահենք, ցույց տանք, որ եղել է։ Նույնն էլ մնացած գտածոնները։ Մասնավոր թանգարանում ցուցադրված են ինչպես տարածաշրջանից հայտնաբերված արժեքավոր գտածոներ, կարասներ, գյուղատնտեսական իրեր, այնպես էլ բոլշևիկա-կոմունիստական շրջանի հետաքրքիր հավաքածուներ։ Դրանցից որոշները Փաշիկ Արզումանյանը համարում է եզակի ու անգամ սենսացիոն։ Իսկ հրա թերթի առաջի համարն է։ Դու պատկերացրու՞մ ես, սա բոլշևիկյան թերթ է, 1900 թվի առաջի համարը գրված է սլավոներեն, իհարկե որ կարթա կարող է բան չի հասկանալ, մի քիչ դժվար է, ոնց որ ուկրաինական լեզուն, իսկ հրա թերթի 1900 թվի առաջի համար, դու պատկերացրու՞մ ես ինչ ա։ Ոչ պակաս արժեքավոր է բոլորովին անվնաս 1 տոննայից ավելի տարողությամբ մի քանի հազար տարեկան կարասը, որ կրկին տարածաշրջանից է։ Թանգարանը մի քանի անգամ ռմբակոծության է ենթարկվել, որոշ ցուցանմուշներ վնասված են։ Թանգարանում հիմնադիրը հավաքել է նաև այն զենքերի մնացորդները, որոնք հակառակորդը գյուղի ուղությամբ է կրակել։ Որոշ գտածոներ պահպանվում են նախնական տեսքով ու անգամ տեղում արտադրված հնագույն բնամթերքով։ Հալա յուղա
Utarică zarmanali asem, micani hazar tarecana. Ai sincă, inspesenti manum tarică. Hua inșertă, vor oșati șerti, smarti knaget nere giden vor, eșertă canitarecana, eșertă canitarecana. Ai sincă, galisa en vor, urnaxa, te numesc sterița hanvat, uș bronze dar, tasierul tif, ce? Bandar. Ai sincă, mod direct hazar tarecana. E nu șerti selhan va să-i ziugă. Ai simt că motorul este taricia. Nu plus minus arte. Ca n-ai mijamanac vor panenan, s-a dănăme in, oameni când era vont vor zina nășană. Iran s-a simt că unei în ursa, es tohumina. Ai pat chiar să nume, bavacanin, s-a hazvagiut nămușnera, ușat hin. Դեռ տարիներ առաջ մշակույթի նախարարությունից փորձել են թանգարանին որևէ կարգավիճակ տալ, իրեն էլ աշխատավարձ։ Փաշիկ Արզումանյանը հրաժարվել է մի մտավախությամբ։ Մեկ էլ կարող ասեմ, գիտեք ինչ կա, մենք սրանից չունենք իստուր։ Հիմա ես անկախ եմ, ոչ մեկին չեմ ենթարկվում, ես պես լավ ժողովրդին եմ ենթարկվում, ասում եք, իմ գործերը թողում եմ, գալիս եմ։ Թանգարանը պահպանելու խնդիր կա, տանիքն արդեն նորոգման կարիք ունի, շենքը խոնավ է։ Փաշիկ Արզումանյանը լավատես է, ասում է ամեն ինչ կլինի, միայն թե խաղաղություն լինի։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերան, Գյուն, Գումարեց 3 հեռուստաընկերություն։ Այժմ ներկայացնենք մի տեսանյութ, որը պատմում է Բենդիկում բնակվող ամուսինների մասին, որոնք ազգությամբ հայ չեն, բայց Բենդիկը իրենց հայրենիքն են համարում։ Նրանք գործընկերներից պատմել են ընտանիքի սիրո համերաշխության մասին, տարեց ամուսինները միասին շատ դժվարություններ են հանդիպել, բայց հիմա դրանք միայն հումորով են հիշում։ Ես Վրաստանից եմ, Թիֆլիսի Մարնեոսկի ռայոնից եմ, ըստի մարդ եմ եկել, աղջիկ ջան, ես քանի 93-ա, 4-ա եկել եմ ստի, ունեմ 5 գրեխա, 6 րոպե, 5 գրեխա ունեմ, կեզեր եմ հաշվում, ես այլ այմ գրեխեն։ Ամեն ինչ սկսվեց այն ժամանակ, երբ վրացուհի Նադյան Մարնեուլի շրջանից պատահական լորվա բենդիկ եկավ ու հանդիպեց իր կյանքի կեսին, ազգությամբ հույն Ժորայ Յանգաբոզովին։ Ու թեպետ նա պնդում է, թե իբր այն ժամանակ սեր չի եղել, բայց իրենք սիրելով են ամուսնացել, 4 զավակ, 8 թոր ու 15 ծոր ունեն։ Օփրեցեցի մարդ էր, հետը հանգամնացած է։ Ասում ուզում եմ ամուսնանամ, բայց մի սյուն աղջիկ չեմ ճարում, ասավարի գրանք էլ մի սյուն աղջիկ չանցնեմ։ Եկանք սեն ծերույս հեռուս անտում, սենային աղջկանը, եկ սյուր ասավ, վանեցիր, առաջիստյան գեն աղջկ եմ տել, ինչ տե հիվանին նրա, ասավարի հեկ ուստային տեմ հենց հետը խոսած, տա ավեր, իրար հանդիպեցինք, խոսացինք, իրար հասկացանք, նենց էլ ամուսնացանք։ Հարսանի կով բանով ենք բերի։ Հայ կուտունը սենենց ինչ տարուրսանի կենք էլ էլ։ Հավ էլ ճամպով ոտով եկել ենք, մասինով մասինալ չկար, ոտով, Այ ես ինչ լավ հարցներ, ես ինչ սիրուն հարցներ։ Ահ, շատ սիրուն էր։ Հա, բա ինչ է, շատ սիրուն աչքեր։ Ես մեմ էլ հիմսրա հետ, որ խոսում, գեղմ նենքան աղջկեր կար, ինձ ասեն սրան ուզի, նրան ուզի, ա, մին ինձ դիչ գեր ոնձորդի, ատ ես ուրիշ տեղս թե մուզիլ աղջիկ, վերջը որ սրան բերի, են ժամի կուշտը գեղմ ինձ կար աղջիկ կար, ինդի վակվել էին, ասեն հալատանակ զորել ես ինչ թավ աղջիկ է բերվ, մեզ մլնս էլ հվաներ, շատ սիրուն աղջիկ էր։ Բա։ Շատ սիրուն աղջիկ էր։ Շատ։ Բա ես էլ այս սիրուն է, ես գիտես ինչ թավոր տղայի, որ հանքմը դրեկտրին գնացի դումում տվի, որ հանքմը ունտունեմ, ինձ ասավ հայլը մը հեչ կեզ մտիկ ես արել։ Ասի հա, ինչ, ասավ կեզ ման տանգը հանքը կմտիկա շատի, ես ինձ սիրուն տղայի էի, հիմի որ միա որ տենքը ձելու եմ։ 60 տարի է անցել այդ ժամանակվանից, ամուսինները մինչև օրս հաշտ ու խաղաղ ապրում են միասին, Բենդիկն էլ համարում Հայաստանի ամենաչքնաղ վայրերից մեկը, որտեղ դեռևս պահպանվել են մարդկային պարզ ու մաքուր հարաբերությունները։ Այելնին էին լավը, հին լավն է, հին է, բարև, բարև ուստացան, ենց։ Սա հայերը չգիտեր, որ ես ծանուցեցի, թուրքերեն էր խոսում։ Թուրքերն են խոսում, ես լավ թուրքերն լավ գիտեի, մեր գեղելու մի 4 հատ թուրք կար ապրող,
լավ թուրքերը գիտի, սայլերա թուրքերը խոսում թուրք, հետո կասի հայերը սասվը, հայերը որդի ձերի գիտի։ Դու սովորացրիր պապի, ասիր պիտի սովորեց։ Հա, ես կդա իրան։ Հիշում են խառը ժամանակներ էին, հույն, հայ, թուրք, թե վրացի իրար լավ էին հասկանում, իրար հետ հաշտ ու համերաշխ ապրում, հարսանիքներ գնում, աղջիկ տալիս, աղջիկ բերում, հիմա է, որ բոլորը կռիվ են տալիս, հողի, աթոռի կամ էլ մի փոր հացի համար։ Ստի թուրք էր կային, մի չորս տուն թուրք կար, հեջ մենք ճոգում ենք, որ նա թուրքա, մենք հայ ենք կամ հույն ենք, բենց բան չկար իստի, հետո, խարն ապրենք, խարվրեց նրանց էլ հետացեն գնացիլ, մերոնց էլ հետացեն գնացիլ, չի մեկ գնացինած, ես մնացի ստի։ Նա անդեն ասմա, վիրտեն գրանաց, պանեմ կետ, են մինել անդեն ասմա, վիրտեն գրանաց, տորկո, էրիտ երգիրկա, վախվախրով կնում են, էլի։ Շորապապը 40 տարի աշխատել է Շամլուղի պղնձի հանքավայրում, հիմա վաստակած հանգստի է անցել, եկամուտը կենսաթոշակն է, ասում է երիտասարդ ժամանակ տատին, սիրելի Նադյային լավ է պահել, սրտի ուզածի չափով, հիմա նեղ սրտում է, կենսաթոշակը հազիվ վառելափայտի խնդիր է լուծի։ Շատ լավ, մենք մարդ ուկնիկ ենք գինել։ Այս ձերմը շատ կնիկ աշխատեր են ժամանց, ես սանց թողեր աշխատի, ես լավ փող ես տանում, ասի երեխ անցըտ պայի, չեզ ասմ չեմ գրա փող բի, ես ենց փող եմ բերում, ամսը 1000 ռուբլի փող եմ բերում եմ փող, սանցիտ է թողոլ աշխատ, ասի երեխ անցըտ պայի երիկա, չեզ աշխատանք պետք էք, ես փող չեմ։ Գիտեք չորս կով պահի, մի սուրը խոս պահի, մի սուրը ոչ խար պահի, իմ ուրա մի բան էլ չեմ կարում պահել։ Ճահել, ով ճահել կա, տանը պահմա, ով ճահել չկային, ով պահել, ով պահել, մի տուկը 1000 դրամա, կով նարնեմ, մի 100 հատ ամենա քիչը 100 հատ տուկ պեսկ, 1000 դրամ, որն է ես դրա տամ, թետին տամ, տուկին տամ, որմանի տամ, թոշակով։ Ի դեպ ամուսինները իրենց հայ են համարում, որովհետև հայկական հողի վրա են տուն ստեղծել, ապրել, աշխատել։ Ազգով հույն ենք, բայց մենք հույն չենք ասում, մենք հայ ենք։ Տարիներ առաջ Ժորապապը Հունաստան գնալու հնարավորություն է ունեցել, բայց այստեղ այնքան լավ են ապրելիս եղել, որ Բենդիկը լքել չի ցանկացել։ Հիմա միտք է անում, լավ օրեր էին, բայց գուցե գնալ էր պետք, գուցե ավելի լավ ստացվեր, ավելի լավ կյանքի արժանանար։ Ով որ կարած գնաց, ինձ էլ շատ ասին որ արի գնա, ինձ էլ կանչեմ, բայց ես չի գնացի, իմ նոր պշմանել եմ։ Իմ ռեխը կչի մինդի։ Ոչ մի բարեկամ կա կատենա, ոչ մի ծանոթ կա կատենա, սրապել իչնա լավա, են ծանոթնին է գնացին, բարեկամին է գնացին, մենք չոր պետի նման իստի մնացինք։ Հարսը գիմ կտնք գնա, պախ հանքին, պախ հանքին։ Հարս ենք տել հուր, շատ ին հեշտ էլ չենք։ Մի շապատ։ Հով որ դիտ ենք տենալ։ Ամենը չլ կասեն, բայց հալա իրանք կանը ձեզ նման կան աչկով տենան, հալա տեն այս ժողորդը ոնց է։ Չեն գալի ես պապի։ Դու այդ ովա գալի, ովա շաշվել ես բյուղը գա, ասմ են մերոն գալի սերի գունը գալի սարավոտը պաղթում են, ստիկերալու տղաց մա որ ստիկերում եք։ Գործ չկա։ Մարդիկ հիմա ապրուստի միջոց չունեն, աղքատ են, երևի հենց դրանից է, որ չարությամբ են լծված, անհանդուրժող են, սերը շատ է պակասել։ Կրվում եք կենում են, կրվում եք կենում են։ Բայց չեք կրվում։ Ամեն ինչ է, ինչի ցալեմ, չասիպություն, աղկատիպությունի ցալեմ, չէ, մենք ել մի մտացում ենք, ասում ենք պետ կարմ չենք բերենք, խոտ կարմ չենք բերենք, ապրանք կարմ չենք պահենք, մենք իստին ցարած ենք։ Գրեթե մեկ դար ապրած ամուսինները հիմա միայն մի ցանկություն ունեն։ 40 տարի հանքմն աշխատել, մարդիկ
Eu tot tare așatele ce merele îngrațele. Merele. Ești ce mernăm. Înze silicos se înhane, silicos se toșa că dve. Ești un tare a toșa că mstăm. Ești ce mernăm. Să el a la mâticare, băi, ce să avem la vezi mâticare. Ești la mine, ești la mine. Ești la mine, spui ei. Să el a la mine câștile, să la ceașă, ață, șorul, cim patru, ați terațere. Ești la mine, ori hamață pe chel. Ca mea chelem grațelem, hantă bă hamelul, terațet. La mine, la mine. Asta, în gâna, pogar nu o chem. Of, gânăra întăr hamelul, în zampa, mă încanțe, înghide, nimi zere, poca, gratem. Întrebăm astăzi, mi-e ercusel, mi-e în camistanii. Ercusel? Ha? Ce-am găsit căsit? Cu galocii. Manana Varosyan, David Tamazyan, Lurelan Gyungum arați երեք հեռուստաընկերություն. Գնանք մայրաքաղաք Երևան, Երևանի ավականուն դիմադիր ուժերը երեք հայտարություններ են արել անդրադառնալով սպասվող գործընթացներին։ Մայր Հայաստան Դաշինքի հայտարությունն ամբողջությամբ ներկայացնում ենք ստորև։ Հարգելի հայրենակիցներ, Մայր Հայաստան Դաշինքը Երևանի ավականուն ընտրությունը դիտարկել է որպես Հայաստանում ամբողջական իշխանապահության հնարավորություն և մեկնարկային քայլ։ Այսինքն, մենք ոչ թե զուտ քաղաքապետի պաշտոնի հարց ենք դրել, այլ ընտրությունները համարել ենք միջոց Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականությունը փոխելու համար։ Մենք համոզված ենք, որ մեր երկրի անվտանգության, անկախության, տարածքային ամբողջականության ապահովման թիվ մեկ խնդիրը Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելն է և նոր ազգային իշխանություն ձևավորելը։ Երևանի ավական ընտրության արդյունքները ցույց տվեցին, որ քաղաքացիական պայմանագիրը փոքրամասնություն է և չունի մայրաքաղաքում իշխանություն ձևավորելու մանդատ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով Մայր Հայաստանին քվե տված քաղաքացիներին, մենք հիմա ենք ընդունում նաև այն ընտրողների կամքը, որոնք ոչ իշխանական, այլ ուժերին քվետալով կողմ են արտահայտել իշխանապողությանը։ Ելնելով վերենշվածից, վերահաստատում ենք նախկինում հնչեցրած մեր դիրքորոշումը՝ քաղաքացիական պայմանագիրը Երևանում իշխանազրկման համար պատրաստ է աջակցել քաղաքապետի այն թեկնածուին, որը կհայտարարի, որ կիսում է Հայաստանում ամբողջական իշխանապողություն իրականացնելու մեր դիրքորոշումը։ Ազգային առաջընթաց կուսակցությունը որպես քաղաքապետի թեկնածու է առաջադրել Հայկ Մարությանին, ով հրապարակավ ընդունել է Մայր Հայաստանի դիրքորոշումն ամբողջական իշխանապողության անհրաժեշտության մասին։ Եթե ոչ իշխանական դաշտում հաստատվի կոնսենսուս, ապա Մայր Հայաստան Դաշինքն իր մանդատներով կնպաստի Երևանում քաղաքացիական պայմանագրի իշխանազրկման գործընթացին և կօգնի ոչ իշխանական դաշտից նոր քաղաքապետի նշանակմանը, իր քվեն տալով ազգային առաջընթացի ներկայացրած քաղաքապետի թեկնածուին Հայկ Մարությանին։ Իսկ հանրային ձայն կուսակցության ղեկավար Վարդան Ղուկասյանն իր ֆեյսբուքյան ուղիղ եթերում առաջարկեց Երևանի ապագա քաղաքապետի հարցը լուծել ժողովրդի աչքի առաջ, խոստանալով, որ անբարեկիրթ պահվածքից ձեռնպահ կմնա։ Այդ քննարկման ժամանակ ինպես լիրիկական անձնավորության երբեք տեսած չեք լինի, խոստացավ նա, վստահեցնելով, որ որևէ անպարկեշտ խոսքի իրենից չեն լսի, և հրավիրելով ազգային առաջընթաց կուսակցության քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանին ու Մայր Հայաստան Դաշինքի քաղաքապետի թեկնածու Անդրանիկ Թևանյանին առցանց հանդիպման։ Իսկ ահա Հայկ Մարությանը նշել էր, թե կողմ է ամբողջական իշխանապողության։ Հրապարակ թերթը գրում է, տևական ընդմիջումից հետո երեք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները վերջապես հանդիպել են Նիկոլ Փաշինյանի հետ և ավելի քան 3 ժամանոց քննարկում ունեցել։ Նիկոլ Փաշինյանը երեկոյան 7-ի սահմաններում է գնացել խորհրդարան։ ԽՊԱ-ական մեծամասնությունը, որոնց օրեր առաջ հրահանգել էին մնալ Երևանում, գրեթե մեկ մարդու պես ներկայացել է հավաքին, հատուկ զգուշացվել է, մամուլու մարտահոսք չլինի։ Այնուհանդերձ հրապարակին հաջողվել է որոշ մանրամասներ պարզել։ Նիկոլ Փաշինյանն Արցախում կատարվածի մասին խոսել է պոստֆակտում, ասելով, թե պետական գերատեսչություններին հանձնարարել է հնարավորինս արագ և սահուն կազմակերպել արցախցիների ոչ միայն վերաբնակեցումը, այլև նրանց աշխատանքով ապահովելու հարցերը, շեշտելով, որ որոշում է կայացվել ոչ մի դեպքում նրանց Երևանում չբնակեցնեն։ Իր տպավորությունների մասին է կիսվել, որ ռուսները կփորձեն Արցախում որոշ թվով մարդկանց պահել, որպեսզի շարունակեն իրենց գործունեությունը։ Իմիջայլոց արձանագրել է, որ դա արդեն Հայաստանի խնդիրը չէ, թող Ադրբեջանի հետ ռուսներն իրենց հարցերը լուծեն։ Ապա երկար խոսել է հոկտեմբերի 5-ի հանդիպման մասին։ Հայտնի է, որ այդ օրը Իսպանիայի Գրանադա քաղաքում կայանալիք Եվրոպական միության գագաթնաժողովում նախատեսվում է Փաշինյան-Ալիև հանդիպում, որին մասնակցելու են ԵՄ-ի խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Թիմակիցներին կարելի է ասել աչքալուսանք է տվել, որ այլևս մոտ ենք այնքան սպասված խաղաղության պայմանագրի ստորագրմանը և հոկտեմբերի 5-ի հանդիպումով պետք է այդ փաստաթղթի ստորագրման հիմքերը դրվեն։
Ըստ ամենայնի Գրանադայում կընդունվի հայտարարություն, որով կետ առ կետ կարձանագրվի քայլերի հաջորդականությունը, դելիմիտացիա, միմյանց տարածքային ամբողջականության ճանաչում եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը գրեթե բաց տեքստով հայտարարել է, որ Հայաստանը Ռուսաստանին դուրս է մղում տարածաշրջանից եւ հոկտեմբերի 5-ի հանդիպումով եւս կհայտարարվի գործընթացի փաստական մեկնարկը։ Փաշինյանը բացատրել է, որ Արցախի կորստից հետո այլևս առ ոչինչ է դառնում, նաև նոյեմբերի 9-ի հայտարարությունը ռուսական կողմի դերակատարումն այդպիսով ավարտվում է։ Այնուհետև հրապարակը շարունակում է, որ մենք երեք գրել էինք, որ Գրանադայի հանդիպման օրակարգում առանցքում լինելու է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի չեղարկումը, այդպիսով Ռուսաստանին զրկելով Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև հաղորդակցության ուղիները վերսկսելու հնարավորությունից, իսկ 9-րդ կետով նախատեսվում էր ապաշրջափակում են տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Տրանսպորտային հաղորդակցության նպատակամ վերահսկողությունն իրականացնում են Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Կողմերի միջև համաձայնությամբ ապահովելու է Նախիջևանի Ինքնավար Հանրապետությունն Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների շինարարությունը։ Ըստ հրապարակի, չնայած Ռուսաստանին Հայաստանից դուրս մղելու քաղաքական գծի որդեգրմանը, Փաշինյանը թիմակիցներին հորդորել է պահպանել առավել զգուշավորություն եւ սառնասրտություն, խուսափել Ռուսաստանի դեմ ուղիղ հայտարարություններից, որոնք կարող են անդառնալի հետևանքների հանգեցնել իրենց իշխանության համար։ Հապկից դուրս գալու Հայաստանի որոշ սահմանամերձ հատվածներում ռուս խաղապահ զորակազմի հետագա ճակատագրի մասին հարցեր են հնչել, սակայն Փաշինյանը հակված չի եղել դրանք օրակարգ մտցնելուն։ Մոտավորապես հասկացրել է, որ այդ մասին պետք չէ բարձրաձայն սել առանց այն էլ իշխանությունն իր գործն անում է, պետք չէ ավելորդ լարվածության պայմաններում անել։ Ընդգծել է, որ հռոմի ստատուսը ևս պետք է վավերացվի, խորհուրդ է տվել այդ մասին իր հայտարարությունները նաև, որոնք արվել են վերջին օրերին, եւ ելույթներ ունենալիս մնալ այդ գծի շրջանակներում։ Իր հնարավոր հրաժարականի մասին աշխատել է հնարավորինս քննարկում չծավալել։ Հակառակը բավականին ինքնավստահ է պահել իրեն, երբեմն հումորներ արել թիմին հանգստացնելու եւ ինքնավստահություն ներշնչելու նպատակով։ Հետաքրքրվել են Էրդողանի վերջին հայտարարության մասին, եթե Հայաստանը չհամաձայնի, ապա միջանցքը կանցնի Իրանով։ Փաշինյանը թիմակիցներին հորդորել է շատ չուրախանալ, առավել եւս հալած յուղի տեղ չընդունել այդ հայտարարությունը, մանավանդ որ այդ պարագայում կնշանակի, որ Հայաստանը կրկին շարունակելու է շրջափակված ապրել։ Բացի այդ, դեռ պետք է հասկանալ, թե թուրքերը որտեղ են մեզ գցում։ Այս համատեքստում ԿՊԱ-ականները կարծում են, որ այնուամենայնիվ միջանցքի հարցն օրակարգում է եւ չեն բացառում, որ լուծվի ռազմական ճանապարհով։ Պաստորաթերթը գրում է, որ իրենց ունեցած տեղեկություններով վերջին օրերին տեղի ունեցող ողբերգական իրադարձությունների ֆոնին հանգիստ չէ նաև պետական համակարգում, չնայած Նիկոլ Փաշինյանի մեծագույն ջանքերին, որ պետական համակարգը ներսից ճաքեր չտա, այնուամենայնիվ ստեղծված իրավիճակով պայմանավորված այս փուլում ոչ մի վերահսկողական մեխանիզմ չի աշխատում։ Փաստերթի ԱԳՆ-ախբյուրը հայտնում է, որ Հայաստանի տարբեր երկրներում հավատարմագրված 1 տասնյակից ավելի հյուպատոսներ հրաժարականի զեկույցներ են ներկայացրել, հայտարարելով, որ չեն պատրաստվում նման ամոթալի պայմաններում աշխատել Հայաստանի իշխանությունների հետ։ Նույն ախբյուրի փոխանցման վերջին մեկ շաբաթվա ընթացքում տարբեր երկրներում Հայաստանի դեսպանների և հյուպատոսների հետ սփյուռքահայության ներկայացուցիչները շատ կոշտ խոսակցություններ են ունեցել, սուրբ քննադատելով Հայաստանյան իշխանությունների վարած հակահայաստանյան հակարցախյան ընդհանրապես հակահայ քաղաքականություն։ ԱԳՆ-ից մեզ փոխանցել են նաև, որ մի քանի դեսպաններ նույնպես ցանկացել են հրաժարական ներկայացնել, սակայն նրանց հետ առանձին խոսակցություններ են եղել, փորձելով համոզել գոնե այս փուլում մնալ իրենց տեղերում։ Եվ վերջում օրվա լուսանկարը հայտնի է, որ միջազգային տարբեր ուժերի քաջալերման փոխարնակչությամբ 1918 թվականին հայ եւ վրացի բարեկամ ժողովուրդների միջև սկսվեց եղբայրասպան պատերազմ, որը պայմանավորված էր Լոռուն եւ մասնավորապես Ալավերդուն դիրելու Հայաստանի եւ Վրաստանի հանրապետությունների ցանկությամբ։ Եթե Հայաստանին պատկանելու պահանջը հայկական առաջին հանրապետության կառավարությունը բացատրում էր Լոռիում առկա հայազգի հոծ բազմությամբ մոտ 70%, ապա վրացիներ իրենց պահանջը բացատրում էին իրենց մայրաքաղաքի Թբիլիսի մտանգությամբ, ինչպես նաև Լոռին քրի ջրահավաք ավազան լինելու հանգամանքով։ Պատերազմը սկսվեց դեկտեմբերի սկզբին հարավային Լոռուց թուրքերի հեռանալուց հետո, վրացիները անսպասելի զբաղեցրին թուրքերից դատարկվող տարածքները։ Այս լուսանկարում հայ վրացական ռազմաճակատում վրացական զորքերի հրամանատար գեներալ Մազնիևն է Լոռվա ձորում, երկաթուղու պաստարի վրա։ Ցավոք անհնար է տեղորոշել, թե հատկապես որ հատվածն է։ Հիշեցնենք, որ այդ ժամանակ վրացիների 4 զրահագնացք էին մտցրել Լոռի։
Հայ-վրացական պատերազմն ավարտվեց 1918 թվականի դեկտեմբերին հաշտության և զինադադարի պայմանագրով։ Գերմանական վերահսկողությամբ ստեղծվեց լոռու չեզոք գոտին։ Այս իրադարձությունների մասին առավել մանրամասն կարող եք կարդալ Հրաչյա Պապինյանի Ալավերդի գրքում, որտեղ փաստական հարուստ նյութեր կան ներկայացված եզակի լուսանկարներով։ Իսկ այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, ես ձեզ մաղթում եմ խաղաղություն, ցտեսություն։